Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես կարծում եմ մենք կարևոր քննարկման ենք մասնակցում, տապալումները իհարկե նախորդ տարի բազմաթիվ են եղել, բայց դրա ամենացցուն օրինակը իրավական քաղաքականության տապալումն է, բարեփոխումների այն հսկայածավալ հանձնառությունը, որ իշխանությունը ստանձնել էր դատաիրավական համակարգի ուղղությամբ, ըստ էության կարող ենք ամբողջությամբ ձախողված համարել, նաև սահմանադրական փոփոխություններին հաջորդած սահմանադրական դատարանի անդամների ընտրությունը, այն տխրահռչակ ամբողջ արարը այս դահլիճում, որը պսակվեց հայտնի արդեն արտահայտվեց հայտնի որոշմամբ, ուղղակի վկայությունն է, որ մենք հիմնարար պատկերացումների, ընկալումների բացակայության հետ գործ ունենք։ Ըստ էության պատերազմն ինքնին բացահայտեց մեր պետության, պետականության, պետական ինստիտուտների իսպառ անգործությունը, շատ դեպքերում նույնիսկ պետության որպես ամբողջական օրգանիզմ չգոյությունը։ Ես այսօր ուզում եմ առավելապես կանգ առնել արտաքին քաղաքական հիմնախնդիրների վրա, որոնք որ իմ գնահատմամբ հասունացել են եւ կարիք կա, որպեսզի մենք այս պահին, երբ ըստ էության ունեցել ենք նաև դիվանագիտական եւ արտաքին քաղաքական ճակատներում խոշոր ձախողումներ եւ դրա ուղիղ վկայությունը նաև պատերազմի ինքնին փաստն է։ Մենք կարիք ունենք այդ իմաստով վերատեսության ենթարկել ոչ միայն մեր պաշտպանական կարողությունները, բայց եւ իհարկե նաև դիվանագիտական, արտաքին քաղաքական ամբողջ այդ համալիրը պետք է վերանայման ենթարկենք։ Հայկական պետականության ճգնաժամը չի առաջացել պատերազմից հետո։ Պարզապես այդ ճգնաժամն ամբողջությամբ բացահայտվել է պատերազմի արդյունքում։ Պարտությունը պատճառ չէ, այլ հետևանք տարիներով խորացող, բայց տարբեր միջոցներով քողարկվող, չբարձրաձայնվող ճգնաժամի։ Իսկ ճգնաժամի խորքային պատճառներից մեկը, եթե ոչ հիմնարարը, թերևս այն է, որ մենք իբրև պետություն մեր երկրի ներսում, մեր հանրային ազգային կյանքում մեր ինքնությունը կառուցել ենք Արցախի հաղթանակի վրա, իսկ մեր պետական արտաքին կյանքում բանակցել ենք այդ հաղթանակի մի զգալի մասից հրաժարվելու մասին։ Երեք այստեղ խոսվում էր արցախյան խնդրի կարգավորման տարբերակների, տարբեր տարիներին հակամարտության կողմերին արված առաջարկների մասին։ Այսօր Լուկաշենկոն վերահաստատում էր իր կողմից արված առաջարկները Ալիևի միջնորդությամբ կամ խնդրանքով Հայաստանի իշխանություններին փողով ըստ էության Արցախը վերականգնելու, Հայաստանը ոտքի կանգնեցնելու խոստումներ են տրվել, որքան ուղղակի պետք է անարգես սեփական երկիրը, որ թույլ տաս դաշնակիցդ այսպես կոչված, քեզ այդպիսի նույնիսկ առաջարկով հանդես գա եւ դու ստիպված լինես մերժել կամ ընդունել այդ առաջարկը։ Մեծ տարիներ շարունակ թվացել է, որ մենք կասենք այո, պատրաստ ենք ցավոտ փոխզիջումների, պատրաստ ենք 7, 5+2, 3+4, 6+1 այս տարածքները հանձնել, բայց դե գերտերությունները համաձայնության չեն գա եւ մենք հերթական անգամ կկարողանանք պլստալ։ Չէր կարող չառաջանալ պետական ճգնաժամ, ներքին եւ արտաքին ճգնաժամ, եթե պետությունը ներսում պետական ինքնության հիմք է դարձնում հաղթանակը, դրսում պետական քաղաքականության առանցք է դարձնում այդ հաղթանակը հանձնելու հնարավորությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի հուլիսի 20-ին իր հաշվետու ասուլիսում, եթե չեմ սխալվում, հայտարարում էր, որ
կարծում եմ բոլորս ենք հասկանում, որ Ռուսաստանը որպես գերտերություն ունի հնարավորություն թույլ չտալու պատերազմի վերսկսումը մեր տարածաշրջանում։ Հայ ժողովրդի համար ֆունդամենտալ նշանակության հարցը այս պահին հետևյալն է. ինչպես ստացվեց, որ Ադրբեջանը եւ Թուրքիան հնարավորություն ստացան հարձակվել Արցախի վրա։ Ինչու Ռուսաստանը չկարողացավ կանխել այդ պատերազմը։ Սա է հիմնարար հարցը, որը մարդիկ Հայաստանում եւ Արցախում իրենց տալիս են եւ պատասխանը չեն գտնում։ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական գործընկերն է։ Միևնույն ժամանակ ստեղծվել է մի իրավիճակ, որ Ռուսաստանը հավասարապես իր ռազմավարական դաշնակից է համարում Թուրքիային եւ Ադրբեջանին։ Ինչ պետք է աներ Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանը, որպեսզի ստիպված չլիներ հանձնել դաշնակից Հայաստանի եւ վարկաբեկել նաեւ սեփական դաշնակցի վարկը։ Իմ համոզմամբ պետք է ուժեղացներ եւ հնարավորինս ինքնաբավ դարձներ դաշնակցի, այս դեպքում Հայաստանի պաշտպանական եւ անվտանգային կարողությունը, այն թուրք-ադրբեջանական տանդեմի սպառնալիքին համարժեք, որը տարի ավելի առարկայանում եւ տեսանելի էր դառնում։ Հայաստանի արտաքին քաղաքական պատասխանատուները պետք է հասկանային, որ Ռուսաստանը հանուն Հայաստանի շահի չէր թշնամանալու Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Նրանց աշխարհաքաղաքական արժեքը շատ ավելի մեծ էր, քան Հայաստանի ազգային շահը, եւ սրա համար մեղադրել Ռուսաստանին մեղմ ասած ռացիոնալ ու սթափ չէ։ Բայց Ռուսաստանը կարող էր այս տարիների ընթացքում առավելագույնս օգնել բարձրացնել հայկական անվտանգային համակարգի, հայկական պետության, պաշտպանունակության ինքնաբավ մակարդակը։ Դա կնշանակեր օգնել օրինակ Հայաստանում ռազմարդյունաբերության համալիրի զարգացմանը, որի լոկոմոտիվը կլիներ հենց ինքը Ռուսաստանը։ Երեք այստեղ խոսվեց նաև բանակի արդիականացման եւ անվտանգության հարցերի մասին եւ այդ խնդիրները Ռուսաստանի օգնությամբ եւ մասնակցությամբ իրականացնելու որոշումներ արդեն կայացված որոշումների մասին։ Պատերազմից հետո մենք պետք է հիմնովին վերակառուցենք մեր քաղաքականությունը եւ դրանում պետք է առանցքային դեր ու մասնաբաժին ունենա մեր բանակը։ Ռուսական սպառազինությունն անկասկած լավագույններից է աշխարհում, բայց հաշվի առնելով մի շարք իրողություններ, նաև վերջին պատերազմով պայմանավորված, մենք պետք է լրջորեն մտածենք սպառազինության այլ աղբյուրների միջոցով աստիճանաբար դիվերսիֆիկացվելու ուղղությամբ։ Ընդ որում կարծում եմ դա ոչ միայն ռազմատեխնիկական, այլև ռազմաքաղաքական անհրաժեշտություն է։ Հայկական բանակի բարեփոխումները չպետք է լինեն միայն Ռուսաստանի մասնակցությամբ։ Ռուսաստանը իհարկե այդ գործում ունենալու է առաջնային մանդատ, բայց հարցը նրանում է, որ Ռուսաստանը չպետք է լինի միակ գործընկերը այդ կարևոր խնդրում։ Մեզ անհրաժեշտ է բանակը արդիականացնել մի շարք գործընկերների համաշխարհային գետնի վրա առաջատար գործընկերների Չինաստանի, Եվրոպական միության, ամերիկյան ռազմատեխնիկական համագործակցության հնարավորությունները պիտի ուրեմն բերենք այս գործին եւ մասնակից դարձնենք։ Ընդհանրապես մեր երկրի անվտանգային միջավայրի հարցը քննարկելիս մարդիկ շատ օբյեկտիվորեն կանգ են առնում գիտության ֆինանսավորման ավելացման, արդի տեխնոլոգիաները ներդնելու, դրանք Հայաստանում ստեղծելու եւ զարգացնելու հեռանկարի մասին։ Բարձ չէ պատկերացնել, որ մենք մեր ամբողջ բյուջեն էլ, եթե ծախսենք գիտության վրա, քիչ է լինելու այսօրվա համաշխարհային մրցակցության պայմաններում։ Հետևաբար Հայաստանում գիտության ֆինանսավորման եւ զարգացման առավել եւս արդյունաբերության զարգացման խնդիրները պահանջում են ասիմետրիկ լուծումներ։ Ստանդարտ ֆինանսավորումը միշտ քիչ է լինելու։ Մենք չունենք տասնյակ միլիարդների բյուջե, որ 2%-ը կազմի, ասենք գոնե մի քանի 100 միլիոն դոլար։ Ինչ վերաբերում է ռազմարդյունաբերությանը, ապա ուզում եմ կանգ առնել ավելի կարևոր հանգամանքի վրա։ Ռազմարդյունաբերությունը արդյունաբերություն չէ միայն, բիզնես չէ միայն, ռազմարդյունաբերությունը առաջին հերթին աշխարհաքաղաքականություն է եւ մենք պետք է հենց այստեղից սկսենք մեր ռազմարդյունաբերությունը զարգացնելու հեռանկարը։ Արցախյան պատերազմից հետո առավելապես մենք տեսնում ենք, որ մեր երկրի ամենաէական, միակ եւ հիմնարար հարցը մեր երկրի անվտանգությունն է։ Եվ դա օբյեկտիվ է։
Մենք չենք կարող անվտանգությունը մշտապես կախված պահել մեկ ուժային կենտրոնից, համաշխարհային մեկ ուժային կենտրոնից եւ ի հաշիվ մեր երկրի ինքնիշխանության։ Մենք կարծում եմ պետք է առաջնային դեր վերապահենք մեր երկրի ինքնիշխանությանը, որպեսզի կարողանանք իսկապես հիմնարար կերպով լուծել մեր երկրի առջև կանգնած անվտանգային հարցերը։ Առանց բավարար չափով ինքնիշխան եւ անկախ լինելու մենք չենք կարող բացվել աշխարհին եւ գործընկերների ներգրավմամբ հավասարակշռություն բերել ուժային կենտրոնների մեր տարածաշրջան, մեր երկիր, դրանով ավելի բարձրացնել մեր երկրի անվտանգության մակարդակը։ Ես շատ արագ վերջացնեմ, եթե թույլ տաք, Թուրքիայի հետ հարաբերությունների հեռանկարի մասին եմ ուզում խոսել։ Ես կարծում եմ ամենամեծ անվտանգային մարտահրավերը Թուրքիայի հետ խոսելու ընդունակությանն է վերաբերում եւ դա մեծապես պայմանավորելու է Հայաստանի սուբյեկտայնությունը։ Անկախ նրանից մենք կհամարենք Թուրքիային թշնամի թե ոչ, իսկ ես կարծում եմ այդտեղ երկու կարծիք չի կարող լինել, քանի Թուրքիան չի ճանաչել հայոց ցեղասպանությունը, մենք պիտի իսկապես փնտրենք հնարավորություն խոսելու նրա հետ։ Թուրքիայի հետ հարաբերության հեռանկարի թեման լուծելու է մի շարք կարևոր հարցեր եւ ես կարծում եմ, որ մենք պիտի կարողանանք այն մանիպուլյացիաները, որոնք որ հայկական հարցի վերաբերյալ մենք տեսնում ենք տևապես ներքին դաշտում, նաև արտաքին, այսպես ներարկումների տեսքով, պիտի Հայաստանի իշխանությունը, Հայաստանի արտաքին քաղաքական պատասխանատուները կարողանան հայկական հարցը առհասարակ ուրեմն կառավարել եւ թույլ չտալ, որպեսզի մանիպուլյացիաները այդպես մեծ ուրեմն ազդեցություն գործեն հայկական շահը առաջ տանելու առաջնային մանդատ ունեցող ուրեմն Հայաստանի իշխանության, Հայաստանի պետականության համար պատասխանատու օրվա իշխանության ուրեմն գործողությունների վրա։ Եվ վերջում պարտությունից հետո հաղթանակի ճանապարհ անցնում են այն ժողովուրդներն ու հանրությունները, որոնք պարտության մեջ առավելապես պատճառներ են փնտրում, ոչ թե դավադրություններ, քավության նոխազներ։ Մենք դեռ չենք սկսել նոր հաղթանակի պարտության պատճառների բանալու փնտրտուքը։ Դրանով զբաղված են եզակի մարդիկ կամ լավագույն դեպքում խմբեր։ Մնացյալ առումով մենք դեռ քավության նոխազ, բանսարկություն, դավադրություն եւ այլ բաներ փնտրելու գործընթացում ենք։ Հետևաբար մենք շարունակում ենք պարտվել արդեն ինքներս մեզ։ Մեր նոր հաղթանակը պետք է սկսվի ինքներս մեզ հաղթելուց։ Շնորհակալություն։